Բացի Բաբաջանյան, Կոմիտաս, Խաղաղության փողոցներից, Սևան քաղաքում մեկնարկել են Ելենովկա, Բարեկամություն, Աշոտ Երկաթ փողոցների հիմնանորոգման աշխատանքները, որոնք ընդգրկում են 660 գծամետր տարածք։ Հիշյալ փողոցներում օրախնդիր էր ասֆալտապատում իրականացնելը, որը նաև ներառված է համայնքային ճանապարհաշինական առաջնահերթությունների ցանկում։ Ելենովկա փողոցի հիմնանորոգման համար հատկացվել է 53 միլիոն 572 հազար 700 դրամ, Բարեկամություն փողոցի հիմնանորոգման համար 66 միլիոն 592 հազար 620 դրամ, Աշոտ Երկաթ փողոցի հիմնանորոգման համար 111 միլիոն 312 հազար 640 դրամ, կառավարություն համայնք հիսնական տոկոս համաֆինանսավորմամբ։ Շինաշխատանքների կապալառու կազմակերպությունը Ճանշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Ելենովկա, Բարեկամություն, Աշոտ Երկաթ փողոցներում հիմնանորոգման աշխատանքները ներառում են շինարարական մի շարք բաղադրիչներ։ Արդյունքում եւս 3 փողոց կդառնան ներկայանալի, հարմարավետ ու անվտանգ, լրացնելով համայնքապահպան ծրագրերի շարքը։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովհաննիսյան, Արմեն Ղուկասյան, Գեղամաուր։